Նոր կրկնապատկված 8 Jaguar E-Pace եւ 100 iPhone աջարաբեթում ամեն օր մեկ դուրը բաց իր անվճար։ Պան Հովանիսյան, 2 տարի անցել այն օրվանից, ինչ Հայաստան քաղաքական կուրս է փոխվել, հեղափոխություն է տեղի ունեցել եւ այսպես ընդհանուր գնահատելու եթե լինենք, ինչ ձեռքբերումներ ունեցանք, որտեղ ցախողեցինք, ինչ կարելի էր այնպես անել, որ չեղավ եւ այլն, ձեր ընդհանուր գնահատականը։ Շատ բարդ հարց եք տալիս, որովհետև ինքը առնչվում է բոլոր ոլորտներին, սկսած քաղաքական համակարգի վերակառուցումից, վերջացած գործադիր, օրենսդիր իշխանությունների, այսինքն ամեն ինչ է փոխվել։ Նախ փոխվել է որոշակի իմաստով, կարող ասել արժեհամակարգային ամենակարևոր փոփոխությունը, որ եղել է։ Եթե նայեք նույնիսկ քննադատությունները, որ այսօր տարբեր տեսակի քննադատություններ են հնչեցվում օրվա իշխանությունների հասցեին, այդ քննադատությունների բնույթը որակը էականորեն տարբերվում է այն քննադատություններից, որոնք հնչեցվում էին նախորդ իշխանությունների հասցեին։ Այսինքն, եթե նախկինում ասում էին կոռուպցիա եւ մարդիկ որևէ պատասխան չէին տալիս, ապա այսօր որոշակի քննադատություն կա իրադարձությունների ոչ արագ զարգացման խնդիրների երբեմն կուտակման հետ կապված, որոնք այնքան շատ են այս տարիների ընթացքում եղել, որոնց եւ օբյեկտիվ եւ երբեմն սուբյեկտիվ պատճառներով չեն հասցնում այդ խնդիրները բոլորը լուծել եւ ասել, որ վերջի այս տարիներին կուտակված խնդիրները հնարավոր է լուծել շատ արագ եղանակով, դա պարզապես այսպես աբսուրդի ժանրից կլիներ։ Մյուս կողմից կարևոր մի խնդիր կար, որ երկիրը անցավ խորհրդարանական կառավարման մոդելի, և գիտեք, որ Սերժ Սարգսյանի կառավարումը մի քանի օր ընդամենը տևեց, և դրանից հետո եկավ նոր իշխանությունը, և պետք է նոր կառավարման մոդելով առաջնորդվեր։ Այս դեպքում տարբեր ֆունկցիաների, գործառույթների այսպես համատեղում կար, որովհետև եթե նախկինում երկրի նախագահի վրա են դրված արտաքին պաշտպանական գործառույթները, ապա այսօր այդ բոլոր գործառույթները, և տնտեսականը, և արտաքինը, և պաշտպանականը եկել կուտակվել է մեկ ինստիտուտի վրա, դա վարչապետի ինստիտուտն է, և փաստորեն սա իր հերթին բերեց որոշակի խնդիրներ, մինչև այս հարցերը բոլորը կկարգավորվեն, որովհետև թե ֆիզիկական իմաստով և թե գործառույթային իմաստով սա բավականին բարդ էր այս խնդիրները։ Ընթացքում, եթե ասեմ, փոփոխությունները բավականին շատ են, մարդիկ տեսել են այդ փոփոխությունները, տեսել են թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը, որ անընդհատ թե վարչապետի մակարդակով, նախարարների մակարդակով անընդհատ հասարակության հետ փորձ է կատարվում կապի մեջ լինել, տեղեկացնել, թե ինչ է տեղի ունենում, ինչ որոշումներ են տեղի ունենում։ Եկեք չմոռանանք, երբ որ որոշում կայացվեց, որ պետք է կառավարության նիստերը փակ լինեն եւ մարդիկ փաստորեն զրկված լինեն տեսնելու, թե ինչ է քննարկվում կառավարության նիստերի ժամանակ, եւ մի շարք այլ որոշումներ, որոնք կայացվեցին, որոնք հետագայում չեղյալ համարվեցին այս բոլոր որոշումները, մենք կարող ենք ասել, որ այստեղ էական բան է փոխվել։ Իհարկե կան դժգոհություններ եւ պետք է լինեին այդ դժգոհությունները, որովհետեւ շատ շատերը ակնկալում էին, որ իրենց բոլոր խնդիրները մեկ օրում լուծում կստանան։ Ես ինքս փորձից կարող եմ ասել, երբ որ մարդկանց 8-9 տարի առաջ գործից զրկել են եւ մարդիկ պարզապես դատարաններ չէին գնացել, չվստահելով դատարաններին, հիմա եկել են նոր իշխանություն, եկել պահանջում են նոր իշխանությունից, որ իրենց վերականգնեն աշխատանքի, երբ որ հարց է տրվում, ինչու չեք գնում դատարան, հիմա գոնե գնացեք դատարան, ասում են, չէ, մենք չենք ուզում գնալ դատարան, որովհետեւ դա երկարատև process է, մենք ուզում ենք մեր խնդիրները շատ արագ հենց այսօր լուծվեն, եւ բնական բար, երբ որ դու ցանկանում ես, բայց չես կարողանում, որովհետև քո լիազորություններն էլ չեն ներում այդ խնդիրները լուծելու, մարդկանց մոտ բնական դժգոհություն է առաջ գալիս։ Հիմա կարող եմ այսպես եւ հաջողությունների եւ դրական եւ բացական կողմերի մասին երկար խոսել, բայց այնուամենայնիվ ամենակարևոր ձեռքբերումը այն է, որ օրվա իշխանությունը չի մտածում սեփական հարստացման մասին, այդ պատճառով եւ այդտեղից գալիս են այդ խոսակցությունները հավելավճարների մասին եւ այլնի մասին, որ օրվա իշխանությունը կախված է իրականում իր աշխատավարձից, եւ այսօր հայտարարում են բոլոր իրենց աշխատավարձերը, թափանցիկ կարող եք տեսնել, որ որևէ միլիոնատեր կամ առավել եւս միլիարդատերներ իշխող ուժի մեջ գոյություն չունեն, եւ մարդիկ չեն կուտակել հարստություններ, չեն ձեռք բերել գործարաններ կամ նոր բիզնեսներ չեն հիմնել, դեռ ավելին փորձում են այդ բոլոր հարցերին այսպես լուծումներ գտնել։ Հիմնական դժգոհությունը մարդկանց այն է, որ 2 տարի անց սոցիալական իրենց վիճակի մեջ կամ փոփոխություն
ինչ եղել կամ շատ քիչ է եղել եւ ասում են որ հեղափոխությունը սեփական մաշկի վրա են ուզում զգալ նույն պարգևավճարների թեման երբ անդհատ օրակարգ է գալիս այն մղումով որ հեղափոխական թիմը պետք է առավել քան հեղափոխական քայլերով առաջնորդվի ապա նոր միայն մտածի աշխատավարձի կամ պարգևավճարների մասին նայեք տարիներ շարունակ թաքցվել են իրական եկամուտները մարդիկ պետ բյուջե գումարներ չեմ ուծա, որովհետև ստվերային են գնացել այդ գումարները, հա։ Երբ որ խոսքեր գնում եւ խորհրդանում հնչեց տարբեր պաշտոնյաների, այսպես գախնի եղանակով պարգևատրման մասին, այդ մարդիկ կարիքը չեն ունեցել գումարների, որովհետև դեռ իրենք ավելին են, քան գումար են ունեցել, կարող են այս աշխատավարձներից հրաժարվել։ Բայց այսօր եկել են մարդիկ, ովքեր կախված են այդ աշխատավարձներից եւ ավելին, եթե դուք նույնիսկ կենցաղային մակարդակի չես, ենք եթե ազգային ժողովի նույնիսկ այսպես ճաշան գնաք, կտեսնեք որ ասենք բոլորը գնում են սովորական մարդու նման հերթ են կանգնում, այնինչ նախկինում շրջանառությունը նույն ճաշանի եղել է տասնապատիկ ավելի քիչ, որովհետև պարզապես գործի մարդիկ են եղել, ովքեր իրենց սենյակի տեղը չեն իմացել 4 տարի լինելով պատգամավոր։ Այսինքն այս բոլոր խնդիրները, որ պետք է մենք նայենք այլ տեսանկյունից։ Ինչ վերաբերում է սոցիալական հարցերին, սոցիալական հարցերը բնականաբար, որ իրենք բավականին բարդ հարցեր են եւ լուծում գտնել դրանց դժվար էր, բայց եկեք չմոռանանք, որ վերջի այս իշխանության օրը բարձրացվեցին տարբեր մոտ 1 միլիոնից ավել աշխատող մարդկանց աշխատավարձներ։ Թեկուզ դա քիչ, ասենք 10%-ի չափով, բայց գոնե որոշակի բարձրացում տեղի ունեցա, որովհետև մենք պետք է հաշվառնենք մեր հնարավորությունները նաև, եւ ուսուցիչների աշխատավարձը տարիներ շարունակ երբևէ չէր բարձրացվել, հրշեջների աշխատավարձները, բազմաթիվ մարդկանց աշխատավարձները, հարկերի որոշակի իջեցում տեղի ունեցավ, հաջորդ տարի նորից է իջեցում լինելու, այդեղ էլ որոշակի բարձրացում տեղի ունեցավ, նորից եմ ասում, բավարար է արդյոք ասել, որ մենք ունենք սոցիալապես ապահված երկիր, իհարկե ոչ, բայց կան քայլեր, որոնք գնում են այդ ուղղությամբ, այո, կան քայլեր, որոնք տանում են այդ ուղղությամբ, եւ երբ որ մենք բոլորս այն գիտակցությունը կունենանք, ինչու ենք այդ անդադ ՀԴՄ կտրոն, ՀԴՄ կտրոն ասում, որ այն գիտակցությանը մենք հասնենք, որ բոլորս պատասխանատու ենք մեկ ընդհանուր բյուջեի համար, որտեղից ծնվելու են մեր քաղաքացիները։ Այդ գիտակցական փոփոխությունը, արժեհամակարգային փոփոխությունը, դա ամենակարևոր բանն է, որ մենք պետք է ձգտենք, հասնենք դրան եւ այսօր բավականին արդեն փոփոխված դա տեսնում ենք։ Բացի ՀԴՄ-ից, ել ինչ է անում իշխանությունը գաղափարական եւ արժեքային փոփոխություն ունենալու համար։ Նայեք, տարաբնույթ բան է, այսինքն սկսած նրանից, որ ես քանոր կրթության ոլորտում եմ, կարող եմ ասել, օրինակ, նույն տարիներ շարունակ կրթական համակարգի քաղաքականացվածությունը, որին դեմ մենք պայքարեցինք, թեկուզ այն հասարակմանը, որ բոլոր տնօրինների սենյակներում երկրի առաջնորդի նկարը պետք է լիներ, այլևս չկա, մարդիկ կաշկանդված չեն իրենց խոսքը ասելու, սա էլ էր արժեհամակարգային, որովհետև երբ որ մեկը իր քննադատությունը բացահայտ ասեր, հաջորդ օրը ամբողջ համակարգը ընկնում էր այդ մարդու հետևից, որպեսզի ճնշեր նրա խոսքի ազատությունը, այսօր բոլորը ոչ միայն ազատ են, այլ նաև չափից դուրս, այսպես ասենք, որովհետև ասելով չափից դուրս, նկատի ունեմ, որ պետք է սահմանափակել, այլ հայհոյանքներ, ֆեյքերի մակարդակով, գիտեք, որ այսօր ամբողջ հեռուստաընկերությունների 90%-ը պատկանում են նախկին իշխանությանը կամ նրանց հետ փոխկապակցած անձանց, եւ գործող իշխանությունը եւ եթե միակն է, որ չունի սեփական հեռուստաընկերություն, չասեք հանրայինը, որովհետև հանրայինը դա սեփական հեռուստաընկերություն չի, կան ռեալ կուսակցական այսպես ուրեմն հեռուստաընկերություններ, որոնք ամբողջովին իրենց կուսակցության կամ կուսակցության առաջնորդի կարոզն են անում, բահումը պիտի անեն, պան Հովանիսյան, դե հենց այդ եմ ասում, որ եթե նախկինում կար Ամեկ Պլյուս եւ Ռոբերտ Քոչյանի եթեր մտնելով նախկինով էր խոսում Ամեկ Պլյուսի մասին, դեռևս Ամեկ Պլյուսի եթերից չզրկված, արդեն հասկանալի էր, որ զրկվելու է եթերից, այսօր նման բան չկա, այսօր վարչապետը լինելով մասնակցությամբ լրագրող ինքը ասում է, որ մամուլը պետք է ազատ լինի եւ ազատ խոսք կլինի, բայց այստեղ մենք պետք է տարբերակենք հայոյանքը ռեալ քննադատությունից, որովհետեւ երբ որ լսվում է հայոյանք եւ հատկապես ֆեյքային այսպես արշավ, դու հասկանում ես, որ այստեղ դեռևս մեծ գումարներ են ծախսվում մարդկանց կողմից, ովքեր զրկվել են իրանց եկամտի աղբյուրներից, որպեսզի հետ բերեն իրենց կորցրած դիրքերը, եւ տեսնում ես
Շատ օբյեկտիվ, լավ քննադատություն, ես շատ հաճախ այդ քննադատության հետևից գնում եմ, փորձում եմ զրուցել եւ փորձում հասկանալ, որտեղից են գալիս դրանց օբյեկտիվ հիմքերը։ Վարչապետ, այո, խոսում եմ ամուլի ազատությունից, բայց եւ լրատվականների 70 եւ լրագրողների 99%-ին ծախված համարում ավելին ինձ եւ իմ գործընկերներին տալիս կատաղած բնորոշումը։ Սրանից ինչպես կարծագանք եք։ Ես չեմ ասի, թե դա բոլորին է վերաբերվում, բայց երբ որ ակնհայտ սուտ տեղեկություններ են սպրտում մամուլ, բազմաթիվ անգամ դա եղել է իմ հետ և մեր գործընկերների հետ, մենք ուղղակի ապշում ենք լսելով այդ այսպես չակերտների մեջ ասած տեղեկատվությունը, կամ որևէ լուր վերցվում եւ դա այնքան է ուրճացվում, այնքան է պատտվում, ինչ որ մի կեղծ օկտահաշիվ ունեցող մեկը գրում է լուր, այդ լուրը վերցնում է որևէ մամուլի միջոց, հետո սկսում է մուլտիպլիկացնել այդ լուրը իրենց իսկ մամուլի միջոցներով ու դա դարձնում են արդեն հրամցնում են որպես իրականություն, այսինքն այստեղ որևէ բան չես կարող ասել, որտեղ մարդիկ անում են դա որոշակի գումարի դիմաց կամ իրենց արչեպ դրված խնդրի համար այն է հեղինակազրկել օրվա իշխանությունը եւ այստեղ բնականաբար պետք է օգտագործվեն նմանատիպ տերմիններ, բայց որևէ մեկը երբևէ չի կարող հերքել, որ կամ բարեխիղճ լրագրողներ եւ բարեխիղճ ուրեմն լրատվամիջոցներ, ինչպես օրինակ դուք եք բարեխիղճ լրագրող, որոնք միայն օբյեկտիվ ինֆորմացիան են, փորձում փոխանցել մեր հասարակությանը։ Շնորհակալ եմ գնահատականի համար, պարոն Հովանիսյան, բայց այսպիսի մի դիտարկում անենք կրթության ոլորտից։ Ասում եք, որ սենյակներից հեռացրեցին Սերժ Սարգսյանի նկարը դպրոցի տնօրենները, ուսուցիչները, այսինքն այդ անձի պաշտպան մունք, եթե այսպես բնորոշենք, երկրորդ պլան մղվեց։ Բացառապես 3 Գեղարքունիքի մարզի դպրոցի ուսուցիչներից մեկը գրառում է արել այն մասին, որ Նիկոլ Փաշինյանին քննադատողներին եւ նրանց ընտանիքներին պետք է մորթել։ Պաստորեն երևույթը ամբողջականապես չի զիջել եւ ես օրինակ մի այսպես ասած փոքրիկ հետաքննություն եի արել անցնելով դպրոցի ուսուցիչների էջերով, պետք է հիասթափեցնեմ նրանց մեջ դեռ շարունակվում այդ վերադասին այսպես ասած ձոնելու ինչ որ բաներ։ Ես էլ անցել եմ այլ ուսուցիչների էջերի միջով, կան ուսուցիչների, որոնց ես անդամ եմ նույն Facebook-յան հանրույթում եւ տեսնում եմ հազարավոր քննադատություններ, պահանջներ, բողոքներ, այսինքն տարբեր մարդկային տեսակներ կան։ Այնինչ վերաբերվում է ձեր նշվածին ձոնելու, միանշանակ դա դատապարտելի, ես ինքս փորձից կարող եմ ասել, երբ որ ես մտա ուսումնական հաստատություններից մեկ եւ տեսա Նիկոլ Փաշինյանի նկարը, ասին հանեք, պահանջեցի նկարը հանել, դուք պետք է տեսնեիք տվյալ դպրոցի ղեկավարության այսպես զարմացած եւ ապշած դեմքերը, ոնց կարող եմ ես նման պահանջ առաջացնել։ Սա այն խնդրի մասն է, որ մենք խոսում ենք, արժե համակարգային խնդրի մասին, այդ փոփոխության մասին, եւ քանի որ դա տարիներ շարունակ այդ մարդկանց մեջ դրվել է, որ իրենք պետք է գործող իշխանության ամբողջ օրը միայն ձոնեն կամ գովկանեն, հակառակ դեպքում կպատժվեն, սա բնականաբար դեռ որոշակի ժամանակ կտանի, մինչև մարդիկ հասկանան, որ իրենք անկախ են, իրենք ազատ են եւ լինելով դպրոցի տնօրեն կամ ուսուցիչ, ինքը կարող է կրթել լավ սերունդ միայն իր ազատությունը գիտակցելու միջոցով։ Պարոն Հովանիսյան, եւ այսպիսի մի հարց, հասարակական մի շարք կազմակերպություններ դրույթ էին հրապարակել այն մասին, թե արդարադատությունը ինչ փոփոխություններ պետք է կրի հեղափոխությունից հետո, այսպես ասած պահանջագրի էր նմանվում արդարադատության փոփոխություններով անցնելը։ Հասարակական սեկտորում դուք աշխատելու փորձ ունեք եւ որքանով եք ճանոթ այս հայտարարությանը, սա կարող ենք դիտել որպես հստակ կոչ կամ հստակ պահանջ Նիկոլ Փաշինյանին։ Հասարակական կազմակերպություններ տարբեր ժամանակներում տարբեր ձևի, թե կոչերով, թե պահանջներով, մենք էլ ժամանակ երբ որ կրթության սեկտորում էինք աշխատում, հասարակական սեկտորում նորից համագործակցաբար կամ պահանջի տեսքով մեր ուրեմն գաղափարները փորձել ենք իրականություն դարձնել եւ պետք է դիտարկել այդ տեսանկյունից, որ հասարակական կազմակերպությունները եւ հասարակական սեկտորը դրանք այն բալանսավորող ուժն են նաեւ իշխանությունից դուրս,
որոնք կարող են թե առաջարկներ, թե պահանջներ, քննարկումներ եւ այստեղ մեր լսումների ընթացքում, մեր քննարկումների ընթացքում պարտադիր հասարակական սեկտորը միշտ ներկա է եղել եւ մենք միշտ ականջալուր ենք լինում այդ ուրեմն կազմակերպությունների, տարաբնույթ կազմակերպությունների կամ նրանց ներկայացուցիչների կոչերին եւ առաջարկներին, քննադատություններին, պահանջներին, այստեղ կարծում եմ, եթե դա վերաբերում դատական համակարգին, արդարադատության նախարարությունը օրինակ կարող է քննարկում կազմակերպել ներգրավելով այդ կազմակերպությունների ներկայացուցիչներին եւ փորձել հասկանալ նրանց նամակի բովանդակությունը եւ հետագա ընթացքը։